Երևանի քոչարը, ինքը ծնվել է 1899 թվականին Թիֆլիս քաղաքում։ Եվ քանի որ շատ լավ էր նկարում եւ շատ ուսիալ, ասենց հետաքրքիր մեկներ արդեն իսկ մանուկ հասակից, ուսուցիչները իրեն ուղղորդում են, որպեսզի սովորի նաև այդ տարիներին շատ հայտնի Օսկար Շմերլինգի դպրոցում, որը Պետերբուրգի Գեղարվեստի ակադեմիայի կարծես ֆիլիալ էր Անդրկովկասում։ Եվ այստեղ է, որ առաջին իր քայլերը արել է քոչարի իբրև արվեստագետ, առաջին ուսուցիչն էր հայ մեծ նկարիչ Եղիշե Թադևոսյանը, 1907-ից 10 թվականներին էր ունեցավ բուն կուբիզմը, եւ քոչարը, գիտեք, մի քանի տարբեր գեղարվեստական ուղղությունների մասին պետք է խոսեմ, կուբիզմ, սյուրեալիզմ, այն իմպրեսիոնիզմ նշեցի, որտեղ Թադևոսյանը իր ուսուցիչ իմպրեսիոնիստ էր եղել, բայց երբեք որևէ ուղղության ինքը կրողը չի եղել, ոչ մի գեղարվեստական ուղղության չի հարել, այդ դրանով է ինքը շատ յուրօրինակ։ Միշտ վերցրել այս գեղարվեստական ուղղությունից ինչ-որ էլեմենտ եւ դրա վրա կառուցել զուտ քոչարական մի երևույթ։ Բայց այս դե պրոֆոնդիսը, որը կուբիստական ոճով է ստեղծել, խորանարդա պաշտություն, թարգմանեմ, հա՞, ինչու հետաքրքրեց առաջին հերթին իր ուսուցիչներին, որտեղ տեսան, որ իրենց առաջ կանգնած է մի նկարիչ, որը խթիր չի դնում իր համար նկարել միայն, այլև ստեղծում է իմաստային ծանր, ծանրաբեռնվածություն, ինչու, որովհետև սա առաջին համաշխարհային տարիների մարդն էր, որը կարծես, եթե նկատում եք, շրջանակի մեջ չի տեղավորվում, հա, ինքը սենց կրացած, և այդ շրջանակը այլևս խիստ նեղ է մարդու համար, թերևս 20-րդ դարի երկրորդ կեսին սա նորություն չէր արդեն ոչ մեկի համար, բայց 20-րդ դարի առաջին կեսին շատ ցնցեց մարդկանց, որ կարող են արվեստում տեսնել այսպիսի համարձակ այն մի երիտասարդ տղայի մոտ, ինքը սա ստեղծել է 19 տարեկանում և կոչել Իխորոց, արդեն նեղ է շրջանակը, թերևս սա է պատճառը, որ հետագայում քոչարը արդեն բացարձակ դուրս է գալ շրջանակից։ Քոչարը համարվում է տարածական արվեստի հիմնադիրը աշխարհում, ինչ բան է տարածական արվեստ կոչվածը։ Սրանում ինքը մոտ դրեց Փարիզ, և ինչի եմ այսքան խոսում երաչափ արվեստի մասին, որտեղ այստեղ արդեն կա միտումը դուրս բերել պատկերը հարթությունից դեպի տարածություն, նկարում է շրջանակ և դրանից դուրս է բերում պատկերը, և որ սա առաջին անգամ ցուցադրեց ինքը Փարիզում, հետաքրքրել է շատ շատերին։ Ինչու սա արեց, որովհետև Փայլուն ձևով ուսումնասիրելով արևմտյան արվեստը, իր համար մի շատ կարևոր բան բացահայտեց, որը 1913 թվականին արդեն իսկ դրսևորվել էր Սև քարակուսու տեսքով, հա, Մալևիչը 1913 թվականին երբ ստեղծեց Սև քարակուսին, շատ մի օր իր համար զարթնեց մեծ նկարիչ է Մալևիչը, իդեպ դասական այնպիսի գործեր ունի, որ նայումս գրեթե չեն տարբերվում վերածննդի վարպետների գործերից, որը Մալևիչը արել է ուսումնառության տարիներին, բայց երբ որ այս արվեստագետը գալիս հանգում է Սև քարակուսում, և դրանով այսպես բարձրագույն ձևով հայտարարում է գեղանկարչության ավարտը, այդպես էլ ասեց Մալևիչը, որ ստեղծեց Սև քարակուսին, ասեց, այսօր ես ավարտում եմ գեղանկարչությունը, ինքը այլևս 20-րդ դարի մարդուն ասելիք չունի, որտեղ ինչ պիտի ստեղծես, ասում էր քոչարը, ինչ պիտի ստեղծես ավելին, քան չի արել, չգիտեմ, Լեոնարդոն, Ռաֆայելը, գեղանկարչության մեջ։ Այսինքն սրանք արվեստագետներ են, ում համար գաղտնիքներ չկան այլևս արվեստում, սա թերևս մի բաց կողմ կար, որ եկավ և լրացրեց Ռեմբրանդը, որը ապրում էր մի երկրում, որտեղ լույսի խնդիր կար, և ինքը լույսը ստեղծեց մարդու միջից, լույսի աղբյուրը Ռեմբրանդի արվեստում, ասում եմ որն է, ինքը ասում է մարդու մեջ ապցում լույսը, այսինքն գործեր կան, որտեղ լույսի աղբյուր չկա, բայց մարդու ճակատից լուսավորվում ամբողջ նկարը, թերևս միայն այս գաղտնիքն էր, որ Ռեմբրանդը բերեց, մնացածը ավարտվել էր գեղանկարչությունը, ինչ պիտի լիներ դրանից ավել, իսկ 20-րդ դարի մարդը ինքը շարժման, գիտության մարդն էր, ինքը ստեղծում էր արագության, լույսի արագության զարգանում էր տեխնիկան, և արվեստը կարծես չէր հասնում նրա հետևից,
բայց հասնում էր, իրականում հասնում էր եղան դրսևորումներ, որոնցից մեկը տարածական արվեստն էր։ Ինչ էր ասում Քոչարը, ասում էր առաջին տարածական գործը Լեոնարդո դա Վինչի խորհրդավոր ընթրիքն է եղել, որովհետև շատ քչեր, այս նկարի շատ դեմ են գնացել շատերը, բայց ինչն է այստեղ տարածականությունը։ Առաջին անգամ Լեոնարդո դա Վինչին բացեց խորհրդավոր ընթրիքի սեղանը, մինչ այդ արվեստի պատմության մեջ ինքը ուներ պատկերման իր ձևը, պատկերվում էր կլոր սեղան, որը երկիրն էր խորհրդանշում, շուրջը պատկերում էր առաքյալներին, մեջտեղում Քրիստոսին, և սա ընդունված կարգ էր, դրանից շեղումը ցանկալիչ էր, այսպիսին էր նրա ձևը պատկերման։ Լեոնարդո դա Վինչին բացելով խորհրդավոր ընթրիքի սեղանը, աշակերտներին Քրիստոսի հետ նստեցնում է այն կողմում, և դիմացը հատուկ թողնում բաց, այսինքն մեզանից յուրաքանչյուր մարդ, և ինքը ժամանակի քննությունը ինչու անցավ այս գործը, որ այսօր են հասկանում խորհրդավոր ընթրիքի ողջ իմաստաբանական այդ ծանրաբեռնվածությունը։ Յուրաքանչյուր քրիստոնյա մարդ, երբ մոտենում է, ինքը ակամա դառնում է խորհրդավոր ընթրիքի մասնակից, և յուրօրինակ կապ է հաստատում ժամանակի և տարածության մեր միջև և այս գործի։ Քոչարը համարում էր առաջին տարածական գործը սա, և ասում էր, որ վաղուց արդեն ժամանակն է պատկերը դուրս բերել շրջանակից դեպի տարածություն, որը որ խոչընդոտում է նրա արյան շրջանառությունը, 20-րդ դարի մարդը պիտի տեսնի շարժում, բայց ոչ շարժման պատրանք, այլ իրական շարժում իր աչքի առջև։ Պատահական չի, որ այս գործը առաջին ցուցադրեց Փարիզում։ Հետագայում եղան շատ անհատական ցուցահանդեսներ, միայն 14 տարիների ընթացքում ունեցել է 5 անհատական ցուցահանդեսներ և բազմաթիվ խմբակային ցուցահանդեսներ, 23 թվին ոտք դրեց, 25 թվին արդեն ցուցադրվում էր Պիկասոյի հետ նույն սրահում, արդեն բավական առաջ էր իր սերնդակիցներից, և 25 տարեկանում արդեն կայացած նկարիչ էր Փարիզի նման քաղաքում։ Սա պտուղներով հուրին, 25 թիվ, արևելք և արևմուտք։ Այդ Քոչարի մասին երևի, եթե խոսեմ մի բառով, հա, եթե ինձ ասեն մի բառով ներկայացրու Երևան Քոչարի, պիտի ասեմ, որ ինքը այն գիծն է, հորիզոնի չէ, այն գիծն է, որ բաժանում է արևելք և արևմուտք հասկացությունները։ Ինքը ասես մի փոքրիկ գիծ է, որը չի մտնում ոչ այստեղ, ոչ այնտեղ, այլ ասում, առհասարակ հայ արվեստն է այդպիսին, բայց այդ Քոչարն է հենց դրա վառ ապացույցն է։ 1936 թվին Պիկասոն, Պիկաբիան, Մեցենժեն, Լեժեն, Բրակը և այլն եվրոպական, ֆրանսիական ավանգարդ արվեստի մեծերի կողմից կազմվեց և հրապարակվեց դիմասիոնիզմի մանիֆեստը, տարածականների մանիֆեստը, որը հատուկ կանոնադրություն էր տարածական արվեստի մասին, այսինքն կանոններ, ինչպիսին պիտի լինի տարածական արվեստը։ Սակայն Քոչարը առաջին տարածական գործը ստեղծել էր 1925 թվին, և դրա համար իրեն համարեցին լիերավ հիմնադիրը այս ուղղության, որտեղ 10 տարի մանիֆեստից առաջ ինքը արդեն այդ բոլոր դրույթները կյանքի էր կոչել։ Դրա վառ ապացույցն է սա, ինչպիսի օրենքներ էր առաջ քաշում տարածական արվեստի վերաբերյալ, ասում էր, առաջին բանը նա է, որ նա պետի չունենա շրջանակ։ Շրջանակ ինք առասարակ չէ բուրժուական սահմանափակող հասկացություններ, և ասում էր ինքը այսպես, պետք է չունենա շրջանակ, որովհետև արվեստը պիտի լինի ազատության մեջ, գեղանկարչությունը պիտի հնարավորություն տաս, որ ծավալվի ժամանակի և տարածության մեջ ընդգրկի այս երկուսներ։ Գիտեք, Քոչարը միշտ առաջնորդվում է խորհրդանիշերի լեզվով, սրանք երկու սկիզբերն են մարդկային, կինը և տղամարդը, սիմբոլների տեսքով են ներկայացված, հա, իրենք, օձը, և հետաքրքիր հատվածներ ունի ինքը, այստեղ չի երևում ցավոք սրտի, այստեղ փայլի է, և ինքը պտտվելու ընթացքում անդրադարձնում է
դիմացի պատկերը, բայց երբ անդրադարձնում է, յուրօրինակ խաղի պատրանք է ստեղծում աչքի առաջ, եւ պատկերին շարժվում են աչքի առաջ։ Սա է հետաքրքիրը արվեստում։ Ինքը ասում է, երկրորդ չափումը ժամանակն է, չորրորդ չափումի միջև հասել է կոչանը։ Չորրորդ չափումը ժամանակն է, որտեղ ասում է պտույտի ընթացքում, նախ առաջ այսպես էր ասում. Պիտի լինի պարուհու նման, պտտվի, տեղադրվի պատվանդանի վրա և պտտվի։ Եվ դիտելի լինի տարբեր կողմերից և շարժման մեջ։ Երբ պտտվում է, աչքի առաջ պատկերը չի կտրվում երբեք, այլ հիմա այս գործից ես ցույց կտամ։ Ինքը ամբողջական պատկերը ձեր աչքի առաջ պտտվում է։ Միշտ գալիս է մի պատկեր, որը շարունակում և ամբողջացնում է նրան, հետո մյուսը հաջորդում է։ Այսպես։ Այդ է, որ բացատրում էի։ Առաջին գործերը անում էր փայտի վրա, յուղաներկով։ Հետո հասկացավ, որ փայտը մնայում չի և սկսեց օգտագործել մետաղ և ապակի։ Եվ մեկ-մեկ գործածում էր հայլի, ճիշտ այդպես պատկերը անդրադարձնելու համար, որտեղ այնքան հետաքրքիր է, պտույտի ժամանակ հայլու մեջ շարժում է երևում։ Եվ ինքը ասում է, ժամանակն է չորրորդ չափումը, որովհետև մի գործը նայելու համար, հա, չէ՞, եթե մի գործը ցանկանում ես նայել բոլոր կողմերից, ուզում ես ունենալ ժամանակի որոշակի մի չափաբաժին, հա։ Եվ ինքը ասում է, այդպես է, ժամանակը դու ենթարկում ես արվեստին, ժամանակը ենթարկում ես գեղանկարչությանը։ Բոլոր արվեստի տեսակներում ունի ստեղծած գլուխ գործոցներ։ Դա լինի գծանկարչություն, դա լինի քանդակագործություն, դա լինի գեղանկարչություն։ Ինչ են անում, բայց իրեն հետաքրքիր չէ, գրաֆիկական մի քանի նորարարությունների մասին կխոսեմ, բայց այստեղ ուզում եմ ձերուշադրություն հրավիրել մի նոր երևույթի վրա, որի ծնունդը տվել է դարձյալ ինքը։ Փորձում եմ գրաֆիկայի ասպարեզում, սա գրաֆիկական սովորական լիստ է, գրաֆիկական սովորական լիստ, սիմվոլիկ, ինչ-որ ձկներ, հիմնականում թվեր, կապված քրիստոնեության խորհրդանիշի հետ, ինչ-որ ձուկ, բայց ինչ է անում նա, սեղմում է բութ գործիքով, կարծես չգրող գրիչ հիշեցնող մի գործիք է սա, որով ինքը թույլ անցնում է թղթի վրայով, սա կոչվեց ղպուսե Փարիզում, սեղմում, և ինքը կարողացավ սինթեզել երկու արվեստները, գծանկարչություն և քանդակագործությունը։ Այստեղ արդեն գործ ունենք տարածական գծանկարչության հետ, հա, որովհետև ինքը դժվար է ասել ռելիեֆա, այսինքն քանդակ է սա, թե գծանկար։ Ինքը արդեն ունի, սա արդեն փիլիսոփայությունը, այո, իր հերթին, բայց այս պահին տեխնիկան զուտ, ինքը դժվար է ասել քանդակա, թե գծանկար։ Այ օրինակ դուք ո՞նց եք կարծում, ինձ հետաքրքիր է։ Զուտ է հետաքրքիր է։ Ինքը արդեն երաչափ է, որովհետև պատկերը դուրս է գալիս շրջանակից, ինքը արդեն ռելիեֆային գծանկարչություն է։ Չիկանկայի։ Այո, հետագայում ծնունդ տվեց հենց ձեր ասած Չիկանկա։ Այսպիսի բաներ են անում։ Ֆրանսիացի նկարիչ Հայանս Արպի մոտ շատ նման օրինակ գործեր կտեսնեք, նրանք միասին էին, նախընկերներ էին և հետո միասին էին բրբտում սրա շուրջ։ Նրա մոտ էլ կտեսնեք ճիշտ այս կարգի պատկերներ այս տարիներին արված։ Եկավ Երևան ու այստեղ է, որ իր կենսագրությունը վտրուկ շրջադարձ ապրեց։ Նախև առաջ երբեք այլևս թույլ չտվեցին, որ ոտքը դուրս դնի հայրենիքից, երբեք։ Նման մարդու համար սա կարծես մահի էր հավասար, այլը երբեք թույլ չտվի, որ կինը գա սովետական միություն, Մելինե Օհանյանի հետ էր ամուսացել, հայուհի մի հրաշալի գեղեցիկ կին և նվիրյալ մարդ, որը նկարչուհի էր նաև, չնայած Քոչարից էր այսպես ազդված, այլևս երբեք չկարողացան հանդիպել այս մեծ սերը մնաց այո, սահմանից այն կողմ։ 1939 թիվներ հայրենիքը մեծ շուքով նշում էր էպոսի 1000 ամյակը, իհարկե պայմանական 1000, որտեղ գիտեք էպոսի հիմնական կարծես իրադարձությունները կապված են ավելի շատ 10-րդ դարի հետ, և նշվում էր մեծ շուքով, շատ արվեստագետներ բնականաբար մասնակցեցին, Դավիթը և Արաբ հարկահավաքը,
այս էջը իր վրա է վերցրել ներկայացնելու հայ ժողովրդի արդարամտությունը, որ անկախ տարիքից, անկախ դիմացինի հզորությունից, եթե գասի արդարության պահը, հայ երիտասարդը պիտի մեկնի, պիտի նետվի առաջ և դա միշտ այդպես է լինելու, դա Աստված որ միշտ այդպես լինի, ամենամեծն է, այդ երևի զբոսնելիս տեսակ, աշարքի մեջ տարբերվում է իր չափերով Դավիթը Քուրդիկ Ջալալին և թուրք Էձակին այս երամիասնությունը, երևի արիական ազգի ամենամեծ խորհրդանիշը, և էջը պատկերում է, այսինքն խորհրդանշում է հայ ժողովրդի վեհությունը, այսպիսին է նա հայ ժողովրդը, իր խոսող ձիու հետ, իր թուրք Էձակիի հետ, արդարության համար պայքարը, նաև վճռականությունն է պատկերում հայ ժողովրդի, Դավիթի կռիվը Մսրամելիքի հետ, որտեղ թշնամին ընդհանրապես չի պատկերվում, երբ նա ասում է մայստրո, ոնեն չոր մի ձևով Մսրամելիքին պատկերել, ասում է, ոչ մի թշնամի չունի իր մեջ այն արժանիքները, որ ես հայ հերոսի կողքին, այն հայ ժողովրդի կողքին այնքան նսեմացնում է թշնամիներին, որ ասում է նրանք իրավունք չունեն պատկերվելու մեզ հետ, և դրա համար թշնամուն չի պատկերել, Դավթի կռիվն է, գտակը միշտ կարդում են, ասում են, բայց դեռ գրված է Դավթի կռիվը Մսրամելիքի հետ, թշնամինը ուրաս, չկա, թշնամին չկա նրա համար, որտեղ թշնամիները շատ են, որին պատկերես, երկրորդ հերթին էլ շատ խորհրդանշական է պահը, որովհետև հերոսը կա, միշտ ողջ է, և թշնամիները ցավոք սրտի միշտ կան, շարքը ավարտվում է, ահա, փոքր մհերով, որը որ ամենատարբերն է էպոսի մեջ, ամենա հակասական կերպարն է սա, և ամենաշատն է նման ժամանակակից հայ մարդում, դա է, ես միշտ ինչքան կարդում եմ, ասում ինչքան մեծ է հայ ժողովուրդը, իսկապես, ամեն անգամ նենց հպարտությամբ եմ լծում, ասում ինչ մեծ է մեր ժողովուրդը, փոքր մհերը ինքը քրիստոնյա հերոսն է, և ինքը մեր այսօրվա մարդն է, և ինչի պիտի ստեղծեն իրեն հենց այսպիսին, այսինքն արդարությանն է սպասում, որովհետև այլևս զենքի դարաշրջան անց, ինչ է ասում իր այդ վերջին խոսքի մեջ, իր վերջին մենախոսության մեջ մհեր ասում է, որ նեղանում է աշխարից, որտև զենքի տեղը և դերը այդ Քուրդիկ Ջալալին և թուրք Էձակին արդեն մղվել են երկրորդ պլան, չնայած նրանք ամպարտելի հիրոսներ են երկուսն էլ, բայց արդեն երկրորդ պլանում էին, արդեն բարոյական նիպակասն էր շատ մարդուն նեղել, այլևս ուժի ժամանակ անցել էր և բարոյա զրկված էր ամենուրեք, և մարդը նեղացավ, փակվեց ագրավաքարում, ասեց մինչև արդարությունը ճիշտ երկրի երեսին չեմ դուրս գա, մինչև այսօր են տեղ արում, և քոչարը ամենասիրած հերոսն է եղել, ճիշտ է, ձեզ կթվա թե Դավիթն էր, որտեղ հետագայում պատկերես Դավթին, բայց փոքր մհերի մասին այնպիսի հետաքրքիր նոթեր ունի, գերազուր հասկանում ես, թե ինչքան իր սրտի մեջ էր նա, երևի բոլորիս համար, մհերի կերպարը փոքր մհերի շատ տարբեր է բոլորից, բոլոր հերոսներից, շարքը եզրափակվում է սրանով, և Հովսեփ Օրբելին ընտրեց, տեղադրեց ակադեմիական հրատարակչության մեջ, այսօր է համարվում է իրամամբ հայկական գծանկարչության գոհարը, իսկապես անգերազանցելի, որտեղ գիտեք, սովորաբար, երբ որ գրքի նկարազարդում են անում, հիմա մենք գտնվում ենք Զանգակ գրատանը, որտեղ գրքեր են և մեկ-մեկից փայլում. Երբ գրքի նկարազարդում են անում, շատեր ունեն, Սարյանն էլ ունի, երևի մեր շատ մեծ վարպետները, բոլորն են իրենց Կոջոյանը, բոլորն են իրենց փորձեր են գրքի նկարազարդման մեջ, Քոչարին ինչով է տարբերվում, երբ անում են նկարազարդում, սա կարծես պիտի գա լրացնի ստեղծագործությունը, գրական երկը և զարդարի. Բայց Քոչարի պարագայում էջը կարդում ես, թերթում ես, մեկ էլ մի պահ հայացքդ կանգ առնում, տեսնում ես հայկական քանդակագործություն, հայկական գծանկարչություն, տեսնում ես հայ 20-րդ դարի վարպետի մտքի երևակայություն, մի տեսակը տեղ կանգ ես առնում և կարծես մի հատ նոր ձևով ես արժևորում էպոսի ամբողջ իմաստային ծանրաբեռնվածությունը, այս սա է հետաքրքիր, որ մի արվեստը լրացնում է մյուսին, edge ար edge, իրար հետ գնում են զուգահեռաբար, և հայտնի չի, որ նա ավելի մրցակցում են իրար հետ, այդ դա էր ուզում Քոչարը, որ լինի, ոչ թե լինի զուտ նկարազարդում, այդ տեքստը ավարտես ամբողջանա արվեստով,
Եվ սա է կեսագրական ինչ-որ նշանակություն ունի մեզ համար։ Եվ նույն տարում, երբ որ որոշվեց հուշարձան տեղադրել Քոչարը, բոլորը հրաժարվել էին, որովհետև գիտեք ինչ, ցանկությունը մեծ էր լավ միջոցառում անել հազարամյակի, բայց ժամանակը կարճ։ Մեկ էլ հասկացան, որ հուշարձան չունեն և հուշարձան են ուզում տեղադրել, բոլոր լուրջ քանդակագործները հրաժարվեցին անմիջապես, որովհետև ասեցին շատ կարճ է ժամանակը, այն էլ Դավիթ, որը պիտի մի ողջ ազգ ներկայացնի, Սասունցի Դավիթ, պատահական մեկը չէր պատկերվողը, շատերը խուսափեցին այս առաջարկից, Քոչարը ասում է, ես կանեմ, հերոսի սկսեց ու ավարտեց 18 օրում, այս արձանը տեղադրում են Կայարնամերձ հրապարակում, այնտեղ որտեղ այսօր գտնվում է այս մեծ օրինակը, Պղնձակոպ Հեծյանը, այդեղ մեծ շուկով տեղադրվեց, տոնակատարությունները անցան, Քոչարին բանտարկեցին, արձանը ոչնչացրեցին ամենավերջի բարբարոս ձևով։ Եվ մեկ էլ 59 թվին տեսնում ես, որ հայտնվում է Սասունցի Դավիթը, Պղնձակով Հեծյանը, ավելի կատարելագործված չափերով ու զարմանում է մարդու այդ ապրել ցանկանալու, չէ, մեծ այդ փափագի մասը, ասում է, ես պիտի ապրեմ, չեմ կարող ինձ ոչնչացնել, ես ստեղծում եմ Սասունցի Դավիթի երկրորդ օրինակը, այսինքն այսօրվա այն հուշարձանը, որը գտնվում է Կայարնամերձ հրապարակում, Պղնձակոպ, ավելի կատարելագործված, մեծացված չափերով, և մի փոքր զուտ արդեն մասնագիտական ուսումնասիրություն է սա ինձ համար, որ նամում տեսնում եմ Դավիթ այնտեղ ավելի պատանի է, այստեղ ավելի հասուն, ու նամում ասում եմ, Քոչարն էլ ինքն էլ մեծացել է այդ տարիներին, ու ինչ-որ սենց հասունություն է հայտնվել Դավիթի կերպարի մեջ։ Հուշարձանը երբ որ ստեղծում էր, այստեղ նույնպես ի հայտ եկան իր իմացությունները, բնականաբար էպոսից դուրս գտնվել չէր կարող, հուշարձանը կառուցվում է ավազանի վրա, որովհետև ջրից դուրս էին եկել իրենք հերոսները, չէ, ջրից էին ծնվել, ինքը չէ կարող անտեսել ջրի մեծ դերը, դրա համար հուշարձանը կառուցվում է ավազանի վրա, հուշարձանը ոնց նայե, ինքը ավազանից ջրից դուրս է գալիս։ Հաջորդ ամենագլխավոր սիմվոլը, թվում եթե գլխավոր սիմվոլը պիտի ասեմ հերոսի մասին, բայց ես պարագայում պատվանդանից եմ սկսում, որովհետև պատվանդանը դարձավ հերոս նրանով, որ ասում է այսպես, եթե ես պիտի մեկնաբանեմ, ավելավ է իր հենց հեղինակի խոսքեր ասեմ, ասում է, միթե ես հայկական հզոր լեռնաշխարից, որ ժայռերի երկիրը չէի կարողանալու գտնել մի հուշկու պատվանդան, որը այսպիսի էքսպրեսիվ ստեղծագործության համար իսկական հիմք կլիներ ոտքի տակ։ Դիտմամբ ընտրել է սա, ժայռը մի բեկոր, որը նաև ճակ ունի մեջտեղից, այսինքն հիմա ուր որ է ձին սենց ծարս կլինի և սա էլ կպխլվի, այն ինչ որ ոտքի տակ է, դրանից էլ կզրկվենք։ Թրիչքը ցավոք սրտի գտնվում է դրսում, ձին երկու ոտքով է տեղավորվում պատվանդանի վրա, թրիչքը, հայ ժողովրդի զգալի մասը, ամենանվիրական հատված ազգի գտնվում է դրսում, ամենաբարձր արժեքներ ունեցողները, չգիտեմ ինչպես որակեմ, ինձ ինձ լավ գիտեք ես ամենը։ Եվ ինքը, որ նայումս, եթե թրիչքի մեջ չլիներ հուշարձանը, երկու ոտքով է պատվանդանի վրա։ Ամեն հայ մարդ տեսել է երևի այս ստեղծագործությունը մեկ անգամ։ Երևի հայության 10%-ը գիտի, որ ձին սանց չունի։ Բոլորի մոտ այնպիսի տպավորություն է, որ ինք այնքան էլ ճիշտ է թրիչքի հետ, պահը այնքան ճիշտ է կառուցված հուշարձանը, որ այո, երբ ձին ոտքերը բարձրանում են, ծարս է լինում, երբ սանձում ես, չէ նրան, դիրքը այդպիսին է ենթադրում, բայց մեր ձին սանց չունի, որովհետև ինքը խոսողծի էր, ինքը հերոս էր, Դավիթի ընկերներ չէր կարող բերանը ծանց դնել, երկրորդ հերթին իհարկե սա մի քիչ հումորով, բայց չի գտնվելու մի ուժ, որը երբևէ կարող է սանձել այսպիսի ժողովրդի ոգեանը, ոգու թրիչքը։ Սուրը պահում է մանգախի նման, շատերը համաշխարային արդեն մեծերից, արվեստաբանության ասել են, ինչ բան է սա, հատկապես օտարները, երբ որ նայում էին, ասում էին, ինչու է այսպես պահում, սուրը այսպես չեն պահում։ Հենց ինքը մայստրում բացատրում է, այնպես, որ
հայ ժողովուրդը ինքը ստեղծագործ չինական ժողովուրդ է եւ երբեք չի գնում նվաճելու պաշտպանվում է միայն երբ որ իր վրա հարձակվում են անսպասելի դրա համար հաճախ հայ մարդը մանկավարժ զենք է դարձել իր համար որովհետեւ տարբերակ ուղակի չի ունեցել նրա վրա հարձակվել են ետևից անսպասելի Եվ սա ինքը չէր կարող այս սիմվոլը չունենալ հայ ժողովրդին պատկերելիս։ Եվ հետո այնքան շատ է քանակապես թշնամին միշտ եղել, որ միայն հնձելով կարող է հայ ժողովուրդը հասնել դրան։ Դրա համար նա շատ էր տեսել համաշխարհային հուշարձաններ, զորավարներին պատկերով, նա փայլում գիտեր ինչպես կարելի է պատկերել սուրը, սակայն անում է հետևյալ կերպ, այո, չէր կարող ինքը այս կարևոր փաստը բաց թողնել, որ Մանգավը մենք սուր ենք սարքել, երբ որ մեր վրա հարձակվել են անսպասելի, ոչինչ չասնելու նպատակով։ Եթե այս ամենը կարեք ասում, ապա համբերության բաժակի մասին ոչինչ չկարեք ասում, սա Քոչարի հորինած, հորինած մի փոքրիկ դետալ էր, սակայն հենց դարձյալ այս ամենը ինչը որ ասացի, փաստելու համար, որ համբերությունը այլևս հատել էր մարդու։ Հայ մարդու, համբերության բաժակը լցվել էր, այլապես հայ ժողովուրդը կստեղծեր, մարդի չեր նետվի, այ էլի նորից նշելու համար, որ մենք չենք ոչնչացնում, մեզ ոչնչացնում են, այդ ժամանակ է հայ մարդը զենք վերցնում, որտեղ եթե դեմքի արտահայտությունը նայեք, մի օտար մարդ, եթե գտնվի հուշարձանի դիմաց եւ տեղյակ չի երկուսի պատմությունից, հենց այնպիսի տպավորություն, որ հենց հիմա սուրը պիտի իջնենք նրա վրա, այսինքն մի քիչ ագրեսիա կա հուշարձանի մեջ, որտեղ չէ կարող չլինել այդ ագրեսիան, եւ սա Քոչարը հենց գալիս է բացատրելու համբերության բաժակով, որ օտարը նայի եւ հասկանա, որ լցված է համբերության բաժակը։ Եվ հետո այստեղ լուծում է տեխնիկական մի այլ հարց. Ջուրը թափվում է բաժակից, մշտապես թափվում է բաժակից եւ ավազան է գոյանում հուշարձանի շուրջը։ Այսինքն, եւ ինչքան էլ հեռու գտնվես հուշարձանից, եթե մի փոքր մոտենում ես իրեն, ջրի խշշոցը ապանում հասնում է ականջիդ։ Այսինքն, խորհրդանշում է, որ այս երկը, գրական այս հզոր ստեղծագործությունը մեզ հասել է բերանացի, պատմվելով, սերնդես սերունդ, եւ ձայնի գործոնը շատ կարեւոր է հուշարձանի պարագային, շատ, կարեւոր է, որ մարդիկ իմանան, որ խոսքի միջոցով է փոխանցվել այս հզոր գեղարվեստական երկը, եւ ինքը լուծում է նաեւ այս խնդիրը, այսինքն միշտ խշշոց, միշտ ձայն կա, ձայն է գալիս հուշարձանից, միշտ։